եթե դու համարում ես, որ Արցախ բառը գրգռացնում է թշնամուն եւ բերում է պատերազմ, դրա համար դուք մնացածը չփորձվեք Արցախ բառը թեկուզ ասել կամ Արցախի նոր շարժում սկսել։ Այդ լոգիկայի, երբ որ դու հա ու դրա համար մարդիկ գիրք են նվիրում, սանկցիաների են ենթարկվում։ Մենք խոսում ենք կլիշեներով, կլիմոներով մեզ կարան բան անեն։ Մարդկանց, այսինքն իրանք ինչ-որ բաներ են, սանկցիաներ են կիրառում այն մարդկանց հանդեպ, ովքեր որ Արցախ բառը օգտագործում են։ Հիմա վերցնենք 20 թիվը, այդ Արցախը ով ասեց Հայաստանի, ըստ քո լոգիկայի դու եղել ես այդ պատերազմները բերողը, դու դա ավտոմատ փաստում ես քո իսկ լոգիկայով ու քո ասվածներով։ Դրա պատասխանը ով է տալու։ Եթե մարդը գործից հանվում է, որտեղ գիրք է նվիրել Վենսին, դու այդ ֆրազայի համար ու հազարներով զոհեր տալու համար դրա պատասխանը ով պետք է տա։ Այդ ընդամենը գիրք էր ու մարդը գործից դուրս եկավ։ Դու հազարավոր զոհեր ես տվել, քո պատճառով եղան այդ զոհերը, եթե Արցախ բառը գրգռացնող էր։ Դու ես ասել Արցախը Հայաստանը եւ վերջ, պատասխան պետք է տաս։